Հիմա մենք եկել ենք մասնակցենք Իսպայհի եւ Հակոբի միությանը, հարսանեկան արարողությանը։ Եվ հարսիկի Իսպայի հորեղբայրը, մեծ ախպեր Մամիկոնը այստեղ չի, ներկա չի, դրա համար եկել ենք մենք։ Ես հիմա հոպարն եմ։ Օրինակ հարսիկի կողմը ուր է։ Ու բերել ենք գեղեցիկ ծաղիկներ, որ նվիրենք մեր զույգին։ Հորեղբոր օրհնությունը տեղ հասցնենք։ Սա ի կողմն է ծափերն։ Ասեմ որ կրակոտ էր պաչիկս։ Դուք ունեք անակնկալ, հենց լուսավոր մայրիկն եք, լուսավոր կետը այս կյանքում, առողջ լինեք իրանց կողքից անպակաս։ Այստեղ ենք մի շատ կարևոր գեղեցիկ առիթով, եկել ենք մեծ ախպեր Ստեփանի եւ նրա շատ սիրելի կնոջ Անուշի 40 տարի միասինը շնորհավորենք եւ եկել ենք ամերիկյան պատվերով։ Չենք վախենում առհասարակ, որովհետեւ նրա անկերը Հրաչը իր կնոջ հետ միասին, Ալայի հետ միասին որոշել են շնորհավորեն իրենց ընկերներին 40 տարի միասին գեղեցիկ կյանք ապրելու առթիվ։ Ասեմ ձեզ, որ այդ հիշողությունով նաև ուրիշ մարդիկ էլ կան, դրա համար ես եկել եմ։ Չիկ բան էլի, ջոգիր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողեք այս տեսանյութը և որ 100% բաց չթողեք, սեղմեք զանգակի կոճակը։